Աստվածաշունչը պարզ հստակ ասում է. «Ձեր բերաններից բնաւ գէշ խօսք դուրս չգայ»։ Սիրելիներ, յուրաքանչյուր խօսք, որ մեր բերանից դուրս է գալիս, այդ խօսքերը կերտում են մեր ներկան եւ կերտում են մեր ապագան։ Ես հասկացել եմ մի բան, որ իմ բերանից պէտք է միշտ բարի, գեղեցիկ, օրհնեալ, կեանք տուող, հաճելի խօսքեր դուրս գան, որովհետեւ ես գիտեմ, ինչ որ խօսում եմ հիմա, ես դրա պտուղը քաղելու եմ քիչ անց։ Եւ մենք չենք որոշողը, հենց այսօր այդ պտուղը կքաղենք, թե 1 տարի կամ 10 տարի հետո։